Ղարաբաղցը Վոլոժին Հակոբյան։ Պարոն վարչապետ, անդրադառնալով նորից 8 տարի առաջ Սերժ Սարգսյանի հրաժարականին, Սերժ Սարգսյանը այսօր հայտարարություն է տարածել եւ նշել, որ 2018-ին վարչապետ առաջադրվել է միաժամանակ ամենաճիշտ եւ ամենասխալ որոշումներ, եւ որ բանակցողին փոխելը հանգեցրեց աղետի։ Արդյոք ձեր կարծիքով, պարոն վարչապետ, մինչ այդ տարվող բանակցությունները իրականում ապահովում էին Ղարաբաղի անվտանգությունը, թե հենց այդ քաղաքականություն էր ստեղծել այդ ռիսկերը, որոնք հետո հանգեցրեցին պատերազմի։ Նաև Սերժ Սարգսյանը իր այդ հայտարարության մեջ խոսել է իր տեքստի մասին, որտեղ ասում էր, որ Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր, ես սխալվեցի, ու ասում է, որ շահառուներից մեկը, որը խմբագրել էր տեքստը, ու ողբերի ընկերը հետագայում մանիպուլացրել են։ Պարոն վարչապետ, ճիշտ է, այս հարցը ուղիղ ձեզ չի ուղղված, Սերժ Սարգսյանին պետք է երևի տանք, բայց քանի որ հիմա հնարավորություն չկա իրեն հարցնելու, ձեզ եմ հարցնում, դուք գիտեք ով է եղել այդ շահառուն, որը փոխել է տեքստը, եւ այն ողբերի ընկերը, որը հետո մանիպուլացրել է։ Ինչ ասեմ, չգիտեմ, բնականաբար։ Գուցե եթե տենց խնդիր ունենայի իմանալ, գուցե հնարավոր լիներ ինչ-որ տեղեկություններ իմանալ, բայց չեմ կարող որևէ բան ասել։ Ինչ վերաբերում է, գիտեք ինչ, Ղարաբաղի հարցի հետ կապված ամեն ինչ ասված է։ Մենք ի վերջո պետք է արձանագրենք, որ Ղարաբաղի շարժումով մենք մտել ենք մի տեղ, որից ելք չկա։ Եւ նախորդող ողջ շրջանը 94 թվականից հետո եղել է այս կամ այն պատրվակով պատերազմը հետաձգելու մասին։ Հասկանում եք, պատերազմը հետաձգելու մասին, ընդ որում պատերազմի գերակտիվ փուլը հետաձգելու մասին, որովհետև պատերազմը ոչ մի տարի չի հետաձգվել։ Ես նախորդ օրը էլ եմ ասում, մեր ընկալման մեջ այդ կա ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, այդպես չի։ Մենք չենք ունեցել ոչ պատերազմ եւ ոչ խաղաղություն։ Մենք ունեցել ենք պատերազմ տարբեր ինտենսիվությամբ, որովհետև հիմա եթե կա անհրաժեշտություն, այսինքն ես նախորդ օրը ոնց որ ամբողջ ցանկը հրապարակեցի, թե որ թվին ինչքան զոհ է եղել։ Այսինքն դա եղել է անընդհատ պատերազմ, անընդհատ պատերազմ։ Եվ այն որ այլևս պատերազմի պայթյունը հնարավոր չի հետաձգել, ինքը Սերժ Սարգսյանն է հայտարարել 2020, ներողություն, 18 թվականի ապրիլի, չեմ էլ հիշում, 17-ին, թե քանիսին ազգային ժողովի ամբիոնից։ Այսինքն, գիտեք ինչ, բայց ես կարծում, տեսեք, ես ուզում եմ մի հետաքրքիր հանգամանքի վրա հրավիրել ձեր ուշադրությունը։ Մի ժամանակ մեզ ուղղված մեղադրանք կար, որ մենք անդադ խոսում ենք նախկին, էլի անցյալի մասին ենք խոսում, էլի անցյալի մասին ենք խոսում, եւ բանը հասավ այնտեղ, որ ես ինքս խորհրդարանի ամբիոնից մեր գործընկերներին, այդ թվում քաղաքացիական պայմանագրի, ընդունեցի, ասացի, ժողովուրդ, ոնց որ մենք իսկական շատ ենք էլի նախկինի մասին, եկեք մի հատ այդ թեմայից դուրս գանք։ Հիմա բանակցային փաթեթները հրապարակեցինք, չգիտեմ, բոլոր հարցերին պատասխանեցինք, ամեն ինչը, զգում եք, որ չի հաջողվում։ Չի հաջողվում դուրս գալ այդ խոսակցությունից։ Հիմա էլ նոր բացահայտումներ են։ Որևէ մեկը մտածում է, որ 44-օրյա պատերազմի մասին կարա լինի նորություն, որ մինչև հիմա հանրությանը չգիտի, ով որ այդպես մտածում է, անկեղծ չի, կեղծում է։ Որովհետև հանրությունը 44-օրյա պատերազմի մասին գիտի բացարձակապես ամեն ինչ։ Եվ որևէ զեկույցի հրապարակում, որևէ զեկույցում նոր բան չի լինելու, որովհետև ամեն ինչ ասված է։ Դրա հերթն էլ կգա։ Հիմա էլ եղար, չէ, բանակցային փաթեթը, Քի Վեստում սենց էինք անելու, նենց էինք անելու, այնտեղ նենց, ո՞ւր են, ո՞ւր են։ Հիմա ես չէին գալիս բանավեճի։ Թող Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը թուղթ ու գրիչը վերցնեն, մեր հրապարակած փաթեթով տողե տող կարդան, ասեն, այ տեսեք, ստեղ էսա գրած, ստեղ էսա գրած։ Այնտեղ գրած է մի բան, որ մենք մեր ժողովրդին խաբել ենք։ Խաբել ենք, լկտի ձևով խաբել ենք։ Ղարաբաղի շարժումը չի ծառայել Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդին։ Ղարաբաղի շարժումը ծառայել է նրանց, ովքեր ընկալել են եւ ուզեցել են, որ հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետությունը երբեք զոհի կարգավիճակից դուրս չգա։ Եւ ես ավելի վստահ եմ ասում, որ ես հիմա հպարտ եմ, որ մեր պետությունը այդ թակարդից դուրս են բերել։ Այո, զոհերի ու զոհողությունների գնով, բայց եթե ես էլի անկեղծորեն նվիրված չլինեի այդ իդեալներին, ես այս ճանապարհով չէի կարող անցնել, եթե ասեի, հա, դե լավ, դե հիմա։ Ինչը չի ասվել, ամբողջ փաթեթները հրապարակված են։ Ամբողջ փաթեթները հրապարակված են։ Եվ հիմա ուրիշ բան տեղի ունեցավ։ Ես ասացի պատերազմի եռագլուխ կուսակցություն, ամեն օրվա հետ նրանք ապացուցում են պատերազմի եռագլուխ կուսակցություն լինելու փաստը։ Այդ կուսակցություններից մեկը սենց ոնց որ մի քիչ դիստանցավորվում է այդ խոսույթից, բայց արդեն իր ցուցակի բերումով արդեն չի կարող դիստանցավորվել։ Մի միջամտեք, սիրելի գործընկերներ։ Մեկը։ Բայց մի հատ նայեք ամեն օր ինչ այդ մարդիկ խոսում են Ղարաբաղը հետ բերելու մասին։ Այդ մարդիկ խոսում են, չգիտեմ, կորսված հայրենիքի մասին, վերադարձնելու մասին, վերադարձի մասին։ Դրանք բոլորը, սիրելի քաղաքացիներ, ինչպես ուզում եք ընկալեք։ Այսինքն ընկալել, հետևեք։ Հետևեք ինչ են ասում այդ մարդիկ։ Եվ ասելու բան չկա։ Եվ հիմի գիտեք ինչ լավն է նա, որ նույնիսկ մենք ենք երբեմն մոռանում այդ իրադարձությունները։ Ես օրինակ արձանագրեցի, որ մենք քայլարշավի մեկնարկի օրը տենց մոռացել ենք, որևէ ձևով չենք հիշեցրել, ընդգծել, եւ լավ է, որովհետեւ հիմա մենք էլի այդտեղ էլ առաջ ենք նայում, Հայաստանի Հանրապետության զարգացման օրակարգի վրա ենք կենտրոնացած։ Եւ Հայաստանի Հանրապետությունը այսօր մի դիրքում է, որ ի վիճակի է լուծել մարտահրավերները, որովհետեւ մենք հասկանում ենք իրավիճակը, մենք հասկանում ենք սադրանքները։ Սերժ Սարգսյանի հետ կապված ինչ կարող եմ ասել։ Սերժ Սարգսյանը, հայ միջայլոց այդ որ ասում են չի մասնակցում ընտրություններին, դա կեղծ թեզ է։ Նախորդ ընտրություններում պատիվ ունեմով էր մասնակցում Սերժ Սարգսյանը, այս ընտրություններում մասնակցում է Ուժեղ Հայաստանով։ Նախ հրապարակային հայտարարել է իր աջակցությունը, երկրորդը բոլորը, ամբողջ կազմը ձեզ հայտնի, Աշոտյանով եւ մյուսներով մասնակցում էին հանրահավաքներին, եւ այսօրվա ընտրական գործընթացում նրանք ուզում են ռևանշի հասնեն եւ վերականգնեն 2007 թվի, 2006 թվի կոալիցիան։ Դաշնակցություն, ԲՀԿ, Հանրապետական։ Ուրիշ պատմություն չկա սրա տակ։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Սպուտնիկ Արմենիա։ Իմիջիայլոց, ներողություն եմ խնդրում։ Ես